երկինս ես։ Սուրբ երիցի անունքով, եկեսեալ կայքյունքով, երիցի կամքով, որպես երկիրս եւ երկրի, ըս հաց մեզ անապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեզ, որպես եւ մենք թողում մերոս պարտապանաս, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիա զի մեզի չարը, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառ հավիտյանս հավիտյանից, ամեն։ Շատ անկեղծ ասեմ, ես աղոթքի մեջ ամենակարևոր տողը իմ կարծիքով, բոլորն էլ կարևոր են, բայց ամենակարևոր տողը նա է, երբ որ Աստծո խնդրում է, որ չտանի փորձության։ Մեր ժողովուրդը հիմա փորձության է մատնվել։ Փորձությունից դուրս գալու համար մենք պետք է վերագնահատենք մեր հավատքը, մեր հայկականությունը եւ նորից վերհառնենք ու դուրս գանք այս փորձությունից։ Կամք ու կորով բոլորիս։ Այո։ Ով ուզում է խումբ գցի, ժողովուրդ ջան։ Մարդը մեր կոփոսք ասա։ Մեզ կան տարի էլ չեմ էլ լսել կոփոսք։ Ոսա շատ եմ լսել։ Ոսա երկու բան։